Klem av ortanene, søsor. Det er sammen kirek ortanen, Torres. Var det lys? Var det lys? Bab, hvis arten orer elem kharne. Kjøm jodum, inç amisa, inç amisa. Det er amarel minçev kesor kram ez, kjøm. Bab, ce sovat zem, Gına kırıcı tkançıyı mı asıl ne kaçıyorsun ki? Baba, hiç öyle kırıcı ha? Yerevi, bir seni akımı. Eto jokelun hamarrek barka hayrenun. De. Yes, mi ki çara çara ilkin tesa, xoğanıcım. İnşallah. Asız var. Չի ուզում մեզ հետ նախաճաշի։ Հենց այդպես էլ ասաց։ Դե, մի քիչ նեղացած էր։ Նեղացած։ Ես նրա հայրն եմ և իրավունք ունեմ նրան դիտողություն անելու։ Չեմ կարծում, որ նրա պատճառով պետք է փակել սենյակում, ես սենյակից դուրս չգալ։ Ես էլ ասեցի, որ անպայման քո հետ խոսա, բայց դե չի ուզում։ Լավ։ Այսօր մի խոսա իրա հետ, նեղվածա, էկուց կխոսաս։ Բայց կուզեի խոսել։ Բայց նա չի ուզում։ Բաբ, չի գալիս։ Չի գալիս, ուրեմն։ Ինչ ա եղել։ Ոչ իմ։ Նստեք, նախաճաշենք։ Նստեք։ Նարեք, նստի։ Ինչ տնեմ քեզ, տնեմ պլինչիկ։ Համ։ Ինչի անջատեց։ Լսի, ուրեմն ես քեզ ինչ եմ ասում։ Եթե մի անգամ էլ դու ու այն հեռվում կանգնած ամնասունը միատեր ինձ մոտենաք, ձեզ կտանեն ու լավ տեղը տեղին կբացատրեն, որ էլ մյուս անգամ ինձ չմոտենաք։ Եթե չհասկացար, ուրեմն ես քեզ խոստանում եմ, որ ես քեզ կհասկացնեմ։ Դու մի հատ էլ արի ու մենք արդեն իրար կհասկանանք այդ ժամանակ, հասկացա՞ր։ Անի։ Այս ի՞նչ քամի սկսվեց։ Քաղաքում արև է։ Հա, ի՞նչ էիր ասում, ասա։ Չէ, հեչ, ոչ մի բան։ Ոնց հեչ։ Ամեն անգամ ասպես ոչ մի բան, ոչ մի բան էլ չես ասում։ Ասա։ Մի խոսքով ան։ Մաման ուզում է, որ ես քաղաք գամ։ Ինչ? Հա, տենց դպրոցից հետո ուզումս ընդեր շարունակեմ։ Շատ լավ, այսք դու ուզում ես։ Չէ, ես չեմ ուզում, ես ախր քաղաքին տեղը չէ, ես չեմ կարա, չէ, չեմ կարա։ Է, մայր, տենց մի ասա։ Ես էլ է առաջ տենց մտածում, բայց իրականում պետք չի տենց մտածել։ Ախր Ան, լավ, ասենք թե եկա, բայց ախր լավ ինձնից ինչ սովորող։ Ու հետո պատկերացրու տենց, որ բոլորը գնան։ Գյուղում մարդ չի մնա, ես գյուղ չի մնա, էլի։ Բայց ես չէ, ես հաստատ գիտեմ, գնամ, չգնամ, ես հաստատ հետ եմ գալու, 100%։ Թե չէ տենց գյուղը լրիվ անտեր կմնա, մեր տուն ով ա տեր կանգնելու։ Դու չեմ ան, ոչ մեկ չեն հավատում, բայց ես հաստատ հետ եմ գալու։ Դու հավատում ես ան, որ ես հետ կգամ։ Հա, հավատում եմ։ Չէ, լուրջ եմ հարցնում։ Հա, լուրջ։ Հավատում եմ, ինչի՞ պետք է հավատամ, դու հաստատ հետ կգաս։ Ան։ Իսկ դու հետ կգաս։ Չգիտեմ։
Չէ, գիտես, ասացը սենա, որ հետագայում դու կգաս գյուղում ապրելու։ Մհեր, ես ինձ հիմա գյուղում շատ լավ եմ զգում։ Ես ոչ մի տեղ չեմ ունենա այն զգացողությունը, որ այստեղ ունեմ։ Դու իմ հարցին չես պատասխանում։ Պատասխանում եմ։ Չէ, ան։ Ասաց սենա, որ ոչ թե մի շաբաթ, երկու շաբաթ, մշտական, կգաս։ Չգիտեմ։ Պարզը։ Բոր են գնում։ Ուր ուզես։ Կգաս գնան գերեզմաններ։ Բա մամատ, իրար հետ չէիք ուզում գնայք։ Հա, իրար հետ կգնանք, բայց հիմա ուզում եմ մենակ գնամ, առանց մամային։ Գնանք։ Լավ։ Ինչ լավ է, որ այսօր տանն ես։ Հա։ Այս շաբաթ այնքան էլ ծանրաբեռնող ես չեմ։ Ես մտածում եմ, լավ կլինի, որ բոլորս միասին մի տեղ գնանք։ Հա, շատ լավ կլինի։ Բայց Արևիկը հիմա չի գա։ Անգամ էլ սենյակից դուրս չի գալիս։ Ավելի լավ։ Այսինքն։ Ես հիտակ վրզիլսի։ Ավելի լավ, ինքը տանը կմնա, իր սենյակում մի քիչ կմտածի։ Դե երևի իրան ոչ մեկ չի ասել, որ սենց ուշ ժամին աղջիկը, հասկանում ես, ինքը ուրիշ երկրում է մեծացել։ Այնտեղ ամեն ինչ ազատ է։ Դե չեմ կարծում, որ նարինը նրան շատ ազատություն է տվել։ Դե դա ազատություն չի, դա իրանց համար սովորական բան է։ Լիլիան, ես չեմ ուզում, որ դու աղջիկս մասին այդպես խոսես։ Ես վատ բան չեմ ասում։ Ամեն դեպքում ես եմ։ Կներես, եսլի խոչուշ ясնի պագավարյուն։ Պետք չի։ Լավ, ես գնում իմ սենյակ։ Դե ես էլ իրան նախաճաշ կտանեմ։ Մի քիչ թողուտի ու շատ կուզեմ, որ միասին երեկոյան դուրս գանք, մի քիչ կքայլենք։ Երկե, կգնանք, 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 լավ, ես հիմա գնամ, հետո կխոսենք։ Մարիաննա, ի՞նչ եղար, արի սուրճը ծառում է։ Եկա։ Մի քիչ մի խոտեմ։ Ինչ ա եղել։ Ինչու՞ բան, Աննան ճիշտ է ասում, ինչ-որ բանից անհանգիստ ես։ Չէ, Մարիաննա ջան, ուղղակի գյուղ ենք եկել, մտքերի մեջ էի, հիշողություններ, դե… Բայց շատ տխուր ես, է։ Տխուր չեմ, միշկ էր։ Որ մի բան հարցնեմ, կասես։ Ասա, կարող է էլի տխրես։ Չի ասա։ Ուզում եմ, որ պապայի մասին խոսենք։ Դուք
մտերիմ եք, չէ՞ եղել։ Ախր այնքան եմ իրան կարոտել, որ խոսենք, կարոտս մի քիչ կանցնի։ Ախր, ինչ պատմեմ։ Ամեն ինչ։ Դե, հայրը Թամարսարանի ամենալավ ուսանողներից էր։ Շատ լավ էր սովորում։ Մեր կուրսում բոլորը սիրում էին իրան։ Բայց մի օր, երբ պապդ մահացավ, գնացել ենք ձեր տուն։ Ասեց, որ էլ չի կարող սովորելու, որ մայրը մենակ է։ Ու չի կարող մորը մենակ թողնել, պիտի աշխատի։ Դե, դրանից հետո մի շաբաթ չեկավ, հետո եկավ, բայց ինձ էր սպասում։ Բայց ինք ուզում էր, չէ՞ սովորեր։ Ուզում էր, մենք շատ լավ ընկերներ էինք, մի օր գնացինք սրճարան, երկար զրուցեցինք, երկար համոզում էի, որ ետ կա Համալսարան, որ սովորի։ Այդ ժամանակ աշխատում էր։ Ասես, որ աշխատում եմ, որ տեղավորվել է ինչ որ, տեղ ու սկսել է աշխատել, ինչքան համոզեցի, որ կար։ Ասում էր, կարող եմ չսովորել, բայց պետք աշխատեմ, որ մորս պահեմ։ Բայց գիտես, հետո եկավ։ Բոլոր այնքան ուրախ էին, ամբողջ կուրս ուրախացել էր։ Տեսներ դասախոսները ոնց էին ուրախացել, որ Ալբերտը գալիս էր դասին։ Պատկերացրու, որ համ աշխատում էր, համ սովորում։ Աշխատանքից հետո գալիս էր Համալսարան, նստում ու քնում էր։ Հետո վեր էր կենում ու գնում էր դասի։ Բոլոր իրան սիրում էին, չէ՞։ Շատ էին սիրում այն։ Գիտես, ինքը միշտ էլ լավ սովորող ուսանող էր։ Մի անգամ որ կարդում էր, չէ՞, մի անգամից պատասխանում էր։ Ես այնքան եմ սիրում, որ մարդ իր առջև նպատակ ա դնում ու հասնում է իր նպատակին։ Քո հայր հետ մարդկանցից է։ Գիտես, քո հայրը շատ լավ մարդ ա, շատ լավ, բարի, խելացի, ինձ թվում էր, որ մի օր այդ բարիությունը իրան կկործանի։ Բա մաման, մամատ ինչ։ Մամատ նոր էր եկել քաղաք, երբ ընդունվեց Համալսարան։ Ես քեզ ասեմ, այդքան էլ չէր սիրում սովորել, բայց միշտ պատճառ էր գտնում ու քննությունները հանձնում էր ու ստանում էր։ Ես չգիտեմ ոնց, բայց անում էր։ Մենք արդեն 4-րդ կուրս ենք, երբ որ ընդունվեց ինքը Համալսարան։ Ուզում էի քաղաքը ցույց տալ, բայց ստացվում էր այնպես, որ արդեն նա գիտի քաղաքը, ընկերներ ունի, իր ընկերների հետ ժամանակ էր անցկացնում։